Եթե իրոք հեղափոխություն լիներ, լուրջ մարդիկ լինեին, նորմալ կադրեր բերեին իշխանության, արհեստավարժ, այս վիճակում կլինեինք, հաստատ ոչ։ Այո, կարող է նրանց քաղաքականությունը շատերին էլ դուր չգար, քննադատեինք։ Շրջանառության հարկ մեծացներ օրինակ դեմ լինեինք, ասեր Եվրամիություն ենք գնում դեմ լինեինք, բայց հաստատ չէր հանձնի երկիրը, այսպես բանտիկը վրան։ Էս թիմով, էս որակով ուզում էինք ինչ անել, պատերազմ հաղթեինք, սահման պահեինք, դիվանագիտական հարաբերություններ հաստատեինք թշնամու հետ, չէ մի չէ Եվրամիություն մտնեինք։ Տպավորություն ունեմ, որ Ալիևը 30 տարի լավ ուսումնասիրել է, մենք ինչ ենք արել, ոնց ենք զարգացել, այդ թվում իր ագենտների, թուրքական ագենտների միջոցով, սաղ ներսից ուսումնասիրել է, հասկացել է, ինչպես կարելի է քանդել։ Ու այդ քանդող բրիգադին, այն որակի մարդկանց, որոնց միշտ ծաղրել ենք, այս մուլտֆիլմի հերոսի պես, նման կադրերի է գտել ու ուղարկել մեր երկիր։ Հենց սրանք գնան, մեր ողջ ռեսուրսը մասնագիտական լավագույն որակն է հավաքվելու ու էլի մուլտֆիլմի հերոսների տեղերը փոխվեն։ Էլի ոնց վերլուծում ենք, միակ եւ ամենից կարեւոր պայմանն է Նիկոլին փոխարինելը լուրջ առաջնորդով։ Այ այդ ժամանակ հնարավոր կլինի մեջքը ներս էլ ուղղել, հույս էլ ունենալ, որ 21-րդ դարը մերն է լինելու։